Հայկական արտադրանքը եվրոպական շուկայում բիզնեսի խնդիրներն ու հնարավորությունները եւ աշխարհակաղակական մարտահրավերները խորագրով համաժողովում ներկայացվում են եվրոպական շուկա հայկական ապրանքների արտահանման հնարավորությունները։ Գործարար համաժողովը կազմակերպել է միջազգային գործարար կապերի աջակցման խորհուրդը։ Այս տարի մայիսի 19-ից մեկնարկվելու է Ավստրիա-Չեխիա բիզնես համաժողովների շարքը, որը քննարկվելու է հայկական արտադրանքի մուտքը դեպի եվրոպական երկրներ։ Համաժողովներին զուգահեռ հայ գործարարները կհանդիպեն եվրոպական այդ երկրների պետական կառույցների եւ բիզնեսի ներկայացուցիչների հետ։ Ուսումնասիրելով այդ երկրների պահանջարկման հնարավորությունները, եկանք այն եզրակացության, որ Հայաստանի արտադրանքը, այդ թվում նաև ծառայություններ մատուցող ընկերությունները կարող են լայն շուկաներ գտնել այդ երկրներում։ Եվրոպական շուկան այժմ առավել հասանելի է հայ գործարարներին, ասում է Մարիամ Մանուկյանը, վստահեցնում եվրոպացի գործընկերները եւս հետաքրքրված են հայկական արտադրանքով, որը միջազգային պահանջներին համապատասխանեցնելու եւ հայ գործարարների բիզնես հմտությունները կատարելագործելու նպատակով խորհուրդը նաեւ դասընթացներ է կազմակերպում։ Թեթև արդյունաբերության ոլորտում զգալի աճում ենք, եթե 2014 թվականին մեր երկրից արտահանել ենք 50 միլիոն դոլարի կոշիկ եւ հագուստ, այսօր արդեն 350 միլիոն դոլարի, հիմնականում Ռուսաստան, Իտալիա և Գերմանիա։ Չեխիան եւս հետաքրքրված է հայկական արտադրանքով։ Հայաստանում Չեխիայի դեսպանի խոսքով կան բազմաթիվ ոլորտներ, որտեղ երկու երկրների գործարարները կարող են հաջողությամբ գործակցել։ Ունենք մի շարք միջազգային անվանում ունեցող արտադրանքներ, որոնք նաև Հայաստանում են հայտնի։ Ցանկանում ենք մեր փորձը ներկայացնել հայ գործարարներին եւ գործակցել։ Ապրիլի 19-ը Հայաստանում նշվում է որպես հարկ վճարողի օր, որը տոնելու համար ԲԵԿ-ը 1 հարկի տակ էր հավաքել հարկատուներին։ Օրվա նվեր դարձան ԲԵԿ-ի առաջիկա նորամուծությունները, հայտարարեցին 5-ից 7 տարի առաջվա մինչև 2 միլիոն դրամանոց անհուսալի պարտքերը մայիսից զրոացնելու են։ Կհեշտացնեն նաև սպասարկումը ռեզիդենտության ու մի շարք այլ տեղեկանքներ կտան առցանցական փոստով, 1 հարթակում կընդունեն տարբեր լիցենզիաների վճարումները։ Հարկ վճարողները նաև խնդիրների մասին են խոսել, օրինակ համակարգի խափանումների պատճառով չեն կարողանում դուրս գրել հարկային հաշիվները։ Ուզում են նաև տնտեսվարողների խնդիրներին արագ լուծում ու հավասար մոտեցում։ Ինչու պետք է մեկը խուսափի, մյուսը պարտաճանաչ վճարի։ Բոլորը թող իրենց աշխատած գումարից պետությանը հարկ վճարեն, պահանջում են հարկատուների պաշտպանները։ Նույն ծրագրավորումը, միկրոևա ծրագրավորումը, բայյարք է, վարսավիր, մանիկյուր եւ այլն։ Այդպես լավ կոսմետոլոգներ կան, օրինակ նախարարից ավելի շատ են վաստակում։ Մի բան պարզա, որ դպրոցի դասատուն հայկ ավճարու, բայց օրինակ ամիսը 2 միլիոն ստացող շատ-շատ ոլորտներ կա, որոնք ամսական եկամուտը բարձր, մենք իրաց ասում ենք հարկ մի վճարեք։ Խորքային հորերից դուրս մղվող ջրի գինն այս տարվանից կհաշվարկվի ոչ թե մոտավոր չափումներով, այլ ջրաչափով։ Առաջին անգամ հորերի վրա չափիչ սարքեր են տեղադրվում։ Էջմիածնի ոռոգելի տարածքների համար նախատեսված 185 ջրաչափից 167-ն արդեն տեղադրվել է։ Մնում է միացումն ապահովեն եւ ջրի հոսքը կդառնա տեսանելի ու հեշտ կառավարելի։ Ջրի սակագինը կբարձրանա, անհանգստանում են հողատերերը, պետական մարմինները վստահեցնում են՝ մտահոգվելու պատճառ չկա։ Ջրի գինը չի բարձրանում։ Ջրիկինը մնում 1 խորանարդ մետրը 11 դրամ։ Նախորդ տարիներին հաշվարկում է ժամայինով ելնելով ցուցմունքից վերածվում ջրի ծավալի։ Իսկ այժմ ջրաչափը անմիջապես ցուցք տա խորանարդը եւ տվյալ իր լիտր վարկյանը տվյալ պայն եւ աճողական խորանարդը։ Որ ռոռոկման սեզոնին ջուրը տեղ հասնի առանց խոչընդոտների եւ հողագործները դժգոհելու պատճառ չունենան, Էջմիածին ջրօգտագործողների ընկերությունը սկսել են նորոգել ու թարմացնել միջտնտեսային եւ ներտնտեսային ցանցը, ուշադրության կենտրոնում պահելով հատկապես խորքային հորերը, պոմպերը, հողային առուները, որոնք խոտից մաքրում են սրսկումների միջոցով։ Իսկ ջրի արտահոսքը կանխելու համար մասնակի նորոգում կարգի են բերում դարն ապրած կիսախողովակները։ 2 տարի ամենակիչ կճարայի մինչ էսա փդրին էս կիսախողովակները։ Լուծումը թեև ժամանակավոր է, հույսկավոր սուբվենցիոն ծրագրով ջրատար նոր համակարգ կկառուցվի նաև Էջմիածին ջրօգտագործողների ընկերության համար։ Ընկերության կողմից սպասարկվող տիրույթի ոռոգելի հողերն այս տարի ավելացել են 500 հեկտարով։ Ճիշտ կառավարման արդյունքում ոչ միայն ջուր, այլև 170 միլիոն դրամ են տնտեսել։ Ոռոգման սեզոնը թեև ապրիլին է մեկնարկում, բայց տարածքներ կան, որտեղ ջրի կարիքն ավելի վաղ են զգում։
Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի հունիսի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ նվազել է 0.2%-ով, կազմելով բարելի դիմաց $86.96. Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի մայիսի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ իջել է 0.1%-ով, կազմելով բարելի դիմաց $82.64. Ոսկու միջազգային գինը նվազել է 0.2%-ով և 1 ունցիայի դիմաց հասել 2394.4 $. Բիտքոյնի արժեքը վերջին մեկ օրվա դրությամբ աճել է 3%-ով և կազմել մեկ հատի համար $63,480. Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ ապրիլի 19-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 392.60 դրամ. Եվրոպական արժույթի գինը կազմել է 418.04 դրամ. Ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 4.21 դրամ.